Խուլիգանության առաջին մասի հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում հունիսի 23-ին Գյումրիում տեղի ունեցած դեպքերի առթիվ մեղադրանք է առաջադրվել գյումրեցի ակտիվիստ Կարեն Պետրոսյանին։ Հիշեցնենք, որ Կարեն Պետրոսյանի նկատմամբ գործը հարուցվեց այն բանից հետո, երբ Գյումրու թատերական հրապարակում բռնի ուժով նրան ու 11 այլ նստածուցարար երիտասարդի բերման ենթարկեցին ոստիկանության կումարի բաժին։ Ակտիվիստն իր նկատմամբ առաջադրված մեղադրանքն ապօրինի է համարում եւ նշում, որ այն չի ազդի իր հետագա քայլերի վրա։ Քիչ ուրախալի է նրանով, որ երբ որ մարդը արտադրության համար հալածվում է, դա արդեն իսկ քրիստոնեություն աստվածաշունչը մեզ սովորեցնում է, որ դա երանելիների մեջ է եւ այդ իմաստով մենք ուրախ ենք եւ ես առումով որևէ մեկ մտահոգություն անհանգստություն չունեմ, որովհետեւ գիտեմ նպատակը մեր արածի, գիտեմ մեր շարժարիտները եւ փառք Աստծո, որ այդ ամենը էական ազդեցություն ունեցավ ապօրինի կայացած որոշման վրա։ Հետևաբար մենք այս հարցը բացի անձնական հարցից դիտում ենք երկու մակարդակում իրավական, որը մեծ գործընթաց է, իմ փաստաբանը Արամայիս Հայրապետյան այդ գործով զբաղվում է, մենք մշտապես կապի մեջ ենք, իրավական պրոցեսը մենք տանենք ինչև վերջ, իսկ մյուս գործընթացը դա բարոյական գործընթացն է, որ ես լինելով հայ մարդ, հայ քաղաքացի, ասում եմ, որ ամոթ է, մեծ ամոթ է, երբ որ մարդկանց կողմից փորձում է գործ սարքել։